անցկացված ընտրությունների ակտիվի հետ դուք խանով եք հաշտ, այս բանի շատ է խոսվում, որ հանդիպությունը պետք է հրաժարվի մանդատներից, ձեր կարծիքը պետք է հրաժարվի մանդատներից, թե վերցնի մանդատները եւ մտնի խորհրդարան։ Այդ գործընթացը վերլուծությունից հետո որոշեն, որ վերցնելու դեպքում ինչ ենք ստանում, չվերցնելու դեպքում ինչ, իսկ ընդհանրապես այս ընտրությունները ցույց տվեցին, որ նկարիչների միությունը համալրվեց նոր անդամներով, մենք տեսանք ինչ հրաշալի նկարիչներ կար ԿՊ-ի կազմում, մինչև հիմա նկարում են եւ այդ նկարչությունը իրաց մոտ իսկապես հրաշալի է ստացվում։ Սա լուրջ չի, որ մենք դնենք լուրջ վերլուծություններ անենք, բռնազավթեցին իշխանությունը, ասացին դեռևս քվեները հայտնի չէր, արդեն հայտարարեց ԿՊ-ն, որ իրենք հաղթել են։ Ինչն են հաղթել, ում են հաղթել, այդ ինչի են հաղթել, իրենք իրենց են հաղթել, անբարոյականության մեջ են կարողացել հաղթանակներ ունենալ, որովհետև բարոյական առումով որևէ հաղթանակ իրենց հետ կապել չես կարող, բայց ես մի բան հայտարարել էի, որ եթե նրանք գնում էին ընտրության ունենալով Բագրատ Սրբազանի նման հոգևորական, արժանապատիվ հայ, ազնվազարդ հայ, կալանքի տակ, դա ընտրություն համարել չէր կարող։ Նրանք առաջինը պետք է կարողանային մոտենալ ազատագրել այս հային եւ հետո նոր գնային հետո հակառակ դեպքում իրենց ինչի չպետք է կալանավորի, որ եթե կարում է Բագրատ Սրբազանի նման նվիրական հային, ով իր ամբողջ կյանքը նվիրել է իր ազգին, իր ժողովրդին, կալանավորի, ուրեմն արդեն այստեղ հայերը չեն գործում, այստեղ հայկական իշխանություն գոյություն չունի եւ մենք իզուր մեզ հույսեր ենք տալիս, թե հայերն են իշխանական աթոռներին։ Նման բան գոյություն